եկե չասենք, ինչ թուղթ, ինչ բան, ինչ գիրակի, ինչ բան, Հիսուսի անունով, Տեր օրհնիր, թող Տերը օրհնի ձեզ, եղեք օրհնված, թող 2021-ը ուրախությամբ, եթե ուզում եք, ովքեր ուզում խաղաղ կյանք, խաղաղ կյանք, մի նկարեք ձեր կյանքը, որպես նկարիր ինքդ, մի վերաբերվեք այդպես, 2000 զգում եմ հոգուս մեջ, որ 2021-ը խոսքի զորություն ընդունողների համար շատ բերի է լինելու։ Վերջին հաշվով լսեցին Հովսեփի խոսքը, կատարեցին այն, և Եգիպտոսի համար այն բերի տարի եղա, բոլորի համար չէ, ամբերի երաշխ էր, երաշտ էր, ով չլսես նրա համար երաշտ եղավ, բայց ձեզ համար անապատի կենտրոնում օազիս կլինի, լսում եք ինչ եմ ասում, խոսքը լսողի համար, ով նրա հետ չի վերաբերվում այդ նկարիր ինքի դիպես, ու շպրտում եք մի կոմ, կյանքը եկող տարի հանգիստ խաղաղ, քո շուրջդ կփրկվեն մարդիկ, որտեղ դու խաղաղ ես լինելու, որտեղ դու ստեղծում ես փաստաթուղթ այսօր, այսօր ստեղծում ես փաստաթուղթ, որ ես ապրելու եմ քո հետ, Տեր, ինչ անեմ, լավ ասա, Տեր, ինչ ուղություն տամ, ինչ կյանքի, ասա, ինչ ուղություն տամ, ինչ իմաստ տամ, ինչ երանգ տամ, ինչ իմաստ տամ իմ կյանքի, և նա կտա քեզ ստիմուլ, կտա քեզ մոտիվացիա, կյանքդ իմաստ կունենա, որտեղ շատերը այսօր զբաղեցնում են իրենց անելով կամ անել, չանելով սա, անելով նա, պրոստը ժամանա, պրոստը Աստուձայնը, որ խլացնե, ամեն, եկեք գրկենք իրար, օրհնենք իրար, վերցնենք այս հիմքը, 2021-ը մոտենում է, որոշումներով մոտենանք, օրհնենք միմյանց, Տեր Հիսուսի անունով, եղեք օրհնված։